Ախերև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ցմերը կրկին դվերաթարնա Արեւմտեան Հայաստան։ Ավարտեր են Արցախի Մարտունի քաղաքի տարածքներու ականազերծման աշխատանքները։ 2020 թվականին հայկական գորգերու արտադրութիւնը զգալի նուազեր է։ Իրանը կպատրաստուի անդամակցիլ վերադառնայ միության։ Լույս տեսեր է Բանբեր Մատենադարանի հանդէսի հերթական համարը։ Արեւմտեան Հայաստանի Երզնկայի Քեմալիէ գաւառը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանգին մեջ ներառելու համար համաձայնագիր կնքվեր է։ Աջակցություն Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանը։ Արեւմտեան Հայաստանի հատկապես արևելյան շրջանները ցմերը սովորաբար խստաշունչ և երկար է։ Բնակիչները անհամբեր կսպասեն քարնան քալուստը։ Այս ցմեր, սակայն, եղանական ակնկալ մատուցեց և անսպասելի բարձրացավ օդի ջերմաստիճանը, քանի օր մորցնելով ցմրան պատճառած դժվարություններն ու անհարմարությունները։ Քանի օր դեված տակ եղանակին գրգին կփոխարինե ցմերվա սարը շունչը։ Օդերևութաբանները կանխատեսած են սկսած վաղը եղանակի կտրուկ անկում և արատ տեղումներ, ցածրաթիր շրջաններուն մեջ անցրևի բարձրաթիր վայրերուն մեջ ցույնի դեսքով։ Քաղաքացիներուն այդ թիվին վարորդներուն կհաղորդվի սկոնը լալ։ 2020 թվականի նոյեմբերի 23-ին Ռուսաստանի խաղաղապահ ուժերու ինժեներական ստորաբաժանումները չիբայթած դինամթերքեն մաքրեր են 1358.3 հեկտար տարածք, ավելի քան 425 կիլոմետր ճանապարհներ, 1292 բնակելի շենքեր, ներառյալ 29 սոցիալական նշանակության օբյեկտ հայտնաբերվել են և վնասազերծվել են շուրջ 24.3000 բայթուցիկ արարգա։ Հաղորդակրությունը տարածվել է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարության պաշտոնական գայքեցին։ Հաղորդակրության մեջ Սվիթեր Ռուսաստանի Տաշնության սակրավորները ավարտել են Մարտունի քաղաքի տարածքներու ականազերծման աշխատանքները։ Վիճակագրական կոմիտեի հրապարակազդվյալներու համաձայն Հայաստանի Հանրապետության 2020 թվականի հունվար-դեկտեմբերին 76.5%-ով նվազել է քորքերու և քորքեղենի արտադրությունը։ Ինչպես Panorama.am-ը կդեղեկանա կոմիտեին, նշված ժամանակահատվածին Հանրապետության մեջ արտադրվել է 7.4 տոննա քորքեր և քորքակորձական արտադրատեսակներ, իսկ 2019 թվականին 31.5 տոննա։ Հիշեցնենք, որ 2019 թվականին Հանրապետության մեջ արտադրվել է 31.5 տոննա քորքեր և քորքեղեն, 2018-ի համեմատ աճելով 19.8%-ով։ Քորքակորձության անկումը նաև կապված է Ադրբեջանի կողմից ցանցազերծված պատերազմով, որու հետևանքով զգալի դժեր են Արցախի մեջ քորքակորձությամբ զբաղվող դնդեսությունները։ Ինչպես հաղորդել է ՖԱՐՍ գործակալությունը, Իրանը վարել է անհրաժեշտ բանակցությունները և կպատրաստվի Եվրասիական դնդեսական միությանը անդամակցությանը։ Այս մասին հայտարարել է Իրանի խորհրդարանի խոսնակ Մուհամմադ Բաքեր Ղալիբաֆը։ Այդ միությունը միավորել է տարածաշրջանի բոլոր երկիրներուն և ստեղծել է ազատ Արևդուրի կոդի։ Իրանը փարակցությունները սկսել է միությանը անդամակցության ուղղությամբ։ Մեր մշտական անդամակցության նախապատրաստումը դեղի ունենա հարաճիգա 2 շաբթեվա ընթացքին Մոսկվագա դարաձայցի վերաթարնալեն ետկսերը Իրանի խորհրդարանի խոսնակը։ Եվրադնդեսական միությունը և Իրանը 2019 թվականի հոկտեմբերի 27-ին անցել էին Արևդուրի արդոնյալ պայմաններու, ուժի մեջ մտած էր Եվրասիական դնդեսական միության և Իրանի միջև ազատ Արևդուրի կոդի ստեղծմանը միտված ժամանակավոր համաձայնագիրը։ Լույս տեսերը Բանբեր Մատենադարանի հանդեսի 30-րդ համարը։ Համարին մեջ ընդգրկված են նարեկացիական 5-րդ ընթերցումներու նյութերը, հայակետ, արևելակետ, Արամդեր Ղևոնդյանի ծննդյան 90-ամյակին նվիրված միջազգային քիտաժողովի 2 զեկուցում, պատմության, բանասիրության և ցերակրության ժառանգության հարցեր լուսաբանող հոդվածներ, ինչպես նաև հրապարակումներ, գրախոսություն և մահախոսություն։ Համարի թվային տարբերակը կարող եք տեսնել հետևյալ հղումով։ Արեւմտեան Հայաստանի Երզնկանահանգի ամենակարևոր մշակութային արժեքը հանդիսացող Քեմալիէ գաւառը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցուցակին մեջ առաջադրվելու համար սկսել են նախնական աշխատանքները։ Մշակութային և բնության զբոսաշրջության նպատակով իրականացվող աշխատանքներու շրջաններուն մեջ պայմանագիր կնքվել է Քեմալիէ քաղաքապետարանի և հյուսիսարևելյան գործակալության միջև։ Ձրակիրի շրջանակներուն մեջ նախատեսված է իրակորզելիության աշխատանքներու միջոցով Քեմալիեի մեջ բացահայտել է բնական, մշակութային և ոչ նյութական ժառանգությունները և նպաստել, որպեսի շրջանի բնական, մշակութային, ոչ նյութական կարևորագույն արժեքները ներառվին ցուցակին մեջ։ Այսպիսի շրջան ժամանող տեղացի և օդար երկրյա զբոսաշրջիկներու քանակը գավելնա։ Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը չի սպաղվի մասնավոր խոստով։ Այդ բարակային թուկը հարցնեք, թե ինչու գա թուրքերեն բաժին Western Armenia TV-ի գազմին։ Ինչպես գիտեք, Համշենեն Սասուն, թե Բայազեդեն մինչև Երզնկա։ Այսօր Արեւմտեան Հայաստանը գներարե ցեղասպանություն վերաբրածներեն սերած միլիոնավոր հայերու, ովքեր իրենց արորյա կյանքին գոգտակորձեն թուրքերեն, ովքեր անոնց կանվանեն թուրքի մնացորդներ։ Այս բնիկ հայերը ոմանց համար իսլամացված, իսկ մյուսներու համար թուրքացված կամ քրդացած ցեղասպանութենեն նույնիսկ մեկ տարի ետ կաբրին
ներքին մեր հողերու վրա։ Անոնք հայերու հետ խոսելու գարոդ են, անոնց հասկանալու, գտնելու իրենց արմատները եւ վերապրելու իրենց ինքնությունը։ Գրոնի թոկմայն այն գոմ ինքնության այս արտնացումը շատ իրական է եւ Արեւմտեան Հայաստանի pedagogan հերուստադեսությունը գցանգանա ուղեկցիլ հայերուն դեպի հայություն դանող այս ճանապարհին։ Արեւմտեան Հայաստանի pedagogan հերուստադեսությունը սադարել է գնշանակե նաեւ այս միլիոնավոր հայերուն թույլ տալ միավորվել եւ գիսել պատկանելիության այս հսկացումը, որը խորաբես արմատավորված է իրենց մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս քանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք քեղարթ երգեցիկ խումբ Թերիգո եւ Մարալջանը ստեղծագործությունը։ Ես Արևելյան փողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։